Երթագրվել է 19 պատգամավոր Լևոն Դոխոլյան համեցեք։ Իհարկե կլինի, Հեղինե Բիշարյան։ Դուք ձեր խմբակցությունը ոնց կուզեք։ Մենք էլ Հեղինե Բիշարյան, այնուհետև Արամ Մանուկյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, պետք է արձանագրենք, որ սահմանադրական փոփոխություններից հետո հաջորդիվ քայլով ըստ էության խեղվեց ընտրական օրենսգիրքը, մասնավորապես սահմանադրությամբ ամրագրված համամասնական ընտրակարգը, որում փորձ է արվում համամասնականի անվան տակ ներդնել գործող մեծամասնականից էլ վտանգավոր մի համակարգ, որի ժամանակ մեկ քաղաքական ուժի տարածքներում կարող են լինել 5-ից 15 թեկնածուներ, որոնք էլ չխնայելով ոչ ֆինանսական, ոչ վարչական ռեսուրսներ, ողջ ընտրական գործընթացը գաղափարների և ծրագրերի պայքարից տեղափոխելու են վարչական ռեսուրսների և փողի ընտրության տիրույթ։ Պարզ է, որ տարածքային ցուցակներում ընտրություններին մասնակցելու են թաղի նայողները, ԺԵԿ-ի պետերը, գյուղապետերն ու քաղաքապետերը, մարզպետները և բոլորը։ Պարզ է, որ այս ողջ մարդկային ռեսուրսը կառավարվում է իշխանության կողմից և կարելի է պատկերացնել, թե այս պայմաններում ինչ որակի ընտրություններ են ունենալու, երբ ամեն մի տարածքում իրար դեմ կսկսեն պայքարել մի քանի 100 թեկնածու։ Այս ամենին հակազդելու մեր խմբակցության առաջարկների մասին շատ են խոսել, սակայն դրանք չընդունվեցին։ Այնուհանդերձ, եթե մեկ անգամ ուզում են բարձրաձայնել օրենսգրքում առկա մեծագույն ռիսկերի մասին, այսպես նախապես օրենքի ուժով անուղղակի փորձ է կատարվում առհասարակ այսուհետ Հայաստանում խեղել դաշինքներ կազմելու քաղաքական ինստիտուտը։ Ստացվում է, որ այսուհետ կուսակցությունները խուսափելու են դաշինքներ կազմել, քանի որ վստահ չեն լինելու, որ դաշինքի անդամներից մեկը մինչ ընտրությունների ինչ-ինչ ճնշումներ կամ խնդիրների պատճառով դուրս չի գա դաշինքից, մյուսներին նույնպես զրկելով ընտրություններին մասնակցելու իրավունքից։ Սա ժողովրդավարական մոտեցում չէ։ Երկրորդ, այդ ինչպես է ստացվում, որ ընտրական համակարգը իբր թե համամասնական է, բայց կուսակցության ճակատագիր ընտրություններին մասնակցելու հնարավորությունը կախված է անձերից։ Դիցուք որևէ կուսակցության տարածքային ցուցակներում ներկայացված թեկնածուների միջոցով վտանգի տակ դնել մի ողջ կուսակցության ընտրություններին մասնակցելու հնարավորությունը։ Հայաստանի ընտրական տեխնոլոգիաների տիրապետող ցանկացած մեկը կարող է վստահել, որ դժվար չէ տարաբնույթ ճնշման մեթոդներով որևէ կուսակցության տարածքային թեկնածուներին ինքնաբացակ տալու միջոցով այդ կուսակցությանը մի մատի շարժումով զրկել ընտրություններին մասնակցելու իրավունքից։ Սա չտեսնված և չլսված մի անընդունելի մոտեցում է, որի կիրառումը ուղղակի ոչնչացման վտանգի տակ է դնում կուսակցություններին և բազմակուսակցական համակարգի զարգացումը մեր երկրում։ Չափազանց կարևոր հանգամանքի ենք համարում նաև այն, որ տարածքային ընտրական հանձնաժողովները ձևավորվեն արժույն խմբակցություն ունեցող քաղաքական ուժերի կողմից, իսկ կուսակցություններն իրենց ինքնուրույն որոշեն, թե հետ կանչել իրենց կողմից նշանակված տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամներին և նոր նշանակում կատարեն։ Եզրակացությունը մեկն է, ընտրական օրենսգրքի այս նախագիծը ոչ թե զիջում է գործող կարգին, այլ գերազանցում է ավելի հայտարար դրսևորումներով։ Քանի որ ընտրական օրենսգիրքն արդեն ընդունվել է և երկրորդ ընթերցմամբ, ապա հայկական վերածնունդ կուսակցությունը կոչ է անում շատ կարճ ժամկետում օրենքում շտկել սահմանադրական խախտումը, այն է խորհրդարանական ընտրությունները անցկացնել բացառապես համամասնական ընտրակարգով։ Շնորհակալություն, հաջորդ ելույթի համար պարոն Արամ Մանուկյան։